Գարնան հետ ժպիտ ա գալի բոլորի դեմքին, չէ՞, մուդը փոխվում ա, որ երկար ժամանակ արև չեն տեսել, մռայլ են, մեկ է հանկարծ արևի ծերը երևում ա, ինչ ա լինում, ծերը որ երևում ա, յուբկաներն են կարճանում աղջիկների, չէ՞, գարնան հետ, հա, պուպուշ, սիրուն, որովհետև մինչև փետրվարի 28-ը ներառյալ բոլորը փակ են հագնված, շալվարներով, սապոգներով, կուրտկա, բան, սվիտեր, բգով, շարֆ, գլխով, ձեռը, ոչ մեկի ոչ մի բանը չի երևում։ Գարնան առաջին օրվա հետ բուտիկները բացվում են։ Ու կապ չունի, ասենք, այդ ինչ եղանակ, այնց 28-ը պտտվեց դարավ գարուն, կապ չունի, ասենք, արև ա այդ օրը, անձրև ա, մառախուղ ա, կարող ա ոչ մեկ ոչ մեկի չի էլ տեսնում։ Մեկ ա տոտոները բաց դուրս են գալի աղջիկները, ցուցադրական, գյորմամիշի պես ընկերուհիներով գնում նստում են բացօթյա կաֆե։ Արա, սպասեք, առաջին օրն ա գարնան։ Չէ, իրենք ցույց են, գնում են, նստում են կարճուկ կեքով այդ սառը աթոռներին ու ռեսկի ծնելիության մակարդակը գցում են։ Նայում ես մինուս ա, է դուս, խոսում ա, լը գոլորշի ա դուս գալի, դե այնպես կապ չունի։ Մատուցող ընկանչ ինձ մի հատ սառը ամերիկանո, արա գոնե դրա տաքը ուզի, չտես, արա տալու է սպորտ է, արա։ Բայց իրա սառած ոտերին ա, բացարձակ, իրանք ընկերուհիներով ժամ առաջ ուզում են բոլորին տեղեկացնեն, որ իրանց երամը տաք երկրներից ժամանել ա արդեն։